Բարի օր իմ սիրելի հետևորդներ, այս անգամ պատրաստել եմ թթվասերով գաթա, շատ համեղ, անուշաբույր գաթա, որի բաղադրատոմսով ուզում եմ ձեր հետ կիսվել։ Այն շատ լավ է ստացվում, խրթխրթան, միևնույն ժամանակ նաև փափուկ, համեղ և անուշ բույրով։ Գաթայի կտրվածքը կախված է, թե ինչպես եք ծալում բացած շերտը։ Ձեր ցանկությամբ, ինչպես կուզեք, կդիտեք ու կպատրաստեք։ Սիրելիներս, մեծ ամանի մեջ մաղում ենք ալյուրը։ Որպեսզի գաթան լինի խրթխրթան, պետք է պատրաստենք սառած կարագով, անմիջապես սառցախցիկից հանում ենք կարագը և քերում ենք ալյուրի մեջ։ Օգտագործելու եմ 2 կարագ, յուրաքանչյուրը 180 գրամ։ Քերելուց խորիզանման զանգված ստանալուց հետո ավելացնում ենք 300 գրամ թթվասերը։ Էմուլիկի ձեռքից պրծում չկա, իրա թաթիկներով անպայման պիտի աշխատեր։ Ավելացնում ենք 4 ձու, մի պտղունց վանիլին, 2 պտղունցի չափ աղ, լավ խառնում ենք և հունցում։ Պետք է ստանանք միասեռ հարթ գունդ։ Քանի որ կարագը սառն է, այստեղ կթվա, թե գաթան կամ խմորը շատ պինդ է ստացվում, պինդ չի, սիրելիներս, շատ փափուկ խմոր է։ Նույնիսկ գրտնակելուց կամ գնդելուց կարելի է ալյուր ավելացնել։ Բաժանում ենք 3 մասի և տեղափոխում ենք 30 րոպեով սառնարան, պետք է սառնարանում հանգստանա խմորը։ Հիմա պատրաստենք խորիզը։ Վերցնում ենք 150 մլ բուսայուղ, եթե ցանկություն ունեք կարագով պատրաստել, ապա կարող եք վերցնել 150 գրամ կարագ։ Ավելացնում ենք 2,5 բաժակ շաքարավազ, եթե շատ քաղցր եք սիրում, կարող եք 3 բաժակ ավելացնել և 4 բաժակ ալյուր։ Ալյուրը կախված բուսայուղի խտությունից կամ միգուցե տաք լինի ավելի թույլ լինի, սառը լինի ավելի պինդ, այդ ժամանակ ալյուրի չափը տատանվում է։ Կավելացնեք, բռով կհավաքեք, եթե կսեղմվի, հետո կքանդվի, ուրեմն խորիզը պատրաստ է։ Ահա, տեսեք ինչքան հարթ, փափուկ գունդ է պատրաստել։ Հիմա գրտնակով ինչքան կարող ենք բացում ենք, բայց գոնե 1-ից 2 մմ հաստություն ենք թողնում, հաստության ենք բացում։ Ահա, տեսեք, բավականին մեծ գունդը բացել եմ։ Հիմա այստեղ ավելացնելու եմ խորիզը։ Սիրելիներս, եթե կասկածում եք գաթայի վրայից հնարավոր է խորիզը թափվի, կարող եք վրձինով կամ շատ քիչ քանակությամբ ջուր քսել կամ մի փոքր սպիտակուցը հարել և այդ սպիտակուցը տարածել բացած այս շերտի վրա։ Նոր տարածեք խորիզը, երբեք վրայից խորիզը չի թափվում, ոչ կտրելուց դանակի, ոչ էլ ջեռոցում թխվելուց։ Քանի որ մի ձեռքով նկարում եմ, ապա այստեղ դժվարությամբ ձեզ ցուցադրում եմ փաթաթելու ձևը։ Կամ ռուլետանման, կամ մի փոքր լայնությամբ, փաթաթելով մինչև բացած շերտի վերջը ծալում ենք և կտրատում ենք եռանկյունաձև, բայց նեղ եզրը չենք բացում։ Եռանկյունաձև էլ կարող եք կտրատել, այսպես շեղշեղել կարող եք կտրատել, երեսին քսում եք 1 հարած ձվի դեղնուց, գծանախշեր եք անում պատառաքաղով և թխում եք 200 աստիճանի տաք տաքացած ջեռոցում։
թխելու ժամանակը չեմ ասում, չեմ շեշտում, դուք կնայեք կարմրությանը, միգուցե ձեր ջեռոցի ներքևի հատվածը ավելի շատ է կարմրացնում, կբարձրացնեք մեջտեղի հատվածը, միգուցե հակառակը, թխվելու չափ չեմ նշում։ Տեսեք, թխվել է, հանել եմ, տապակը ինչքան մաքուր է, ընդհանրապես խորիզի փշուր չի թափվել գաթայի շերտերից, շատ լավ պահել է իր տեսքը։ Մածունով գաթայից ոչնչով չի տարբերվում, սիրելիներս, փորձեք, շատ լավ է ստացվում, շատ հեշտ է թխվում, ամեն օր էլ հնարավոր է թխել և սուրճը, թեյը վայելել հենց ձեր թխած գաթաներով։ Այստեղ այսպիսի տեսք ստանալու համար նույն շեղությամբ կտրում ենք, բայց սովորական գաթայի շեղ չափից մի փոքր ավելի նեղ։ Եթե նեղ վերցնեք, գաթաները, երեսի վերջին շերտը մի քիչ ձգվում է և ներսից շերտերը հերթականությամբ բացվում։ Շնորհակալ կլինեմ, որ օգտվեք այս բաղադրատոմսից, շատ շնորհակալ եմ, որ դիտեցիք իմ տեսանյութը, կհանդիպենք հաջորդ վլոգում։